Ավետում Ավետարանը պատմում է, որ Մարիամի մոտ է գալիս Աստծո կողմից ուղարկված Գաբրիել հրեշտակը մի հատուկ առաքինությամբ։ Հրեշտակը հայտնում է Մարիամին, որ իրենից պետք է ծնվի Աստծո որդին, ով լինելու է մարդկության փրկիչը։ Հրեշտակը նրան ասում է. «Մի վախեցիր, Մարիամ, որովհետև Աստծուց շնորհ գտար, եւ ահա կհղիանաս ու կծնես մի որդի, եւ անունն էլ Հիսուս կդնես»։ Մարիամը զարմանում է հրեշտակի ավետիսից ու հարցնում, թե ինչպես պիտի լինի։ Հրեշտակը պատասխանում է. «Սուրբ Հոգին կգա քեզ վրա, եւ Բարձրյալի զորությունը Հովանի կլինի քեզ, որովհետև նա, ով քեզնից է ծնվելու, սուրբ է եւ Աստծու որդի պիտի կոչվի»։ Հիսուս Քրիստոսի ծնունդը։ Մարիամն ամուսնացել էր Հովսեփի հետ, եւ երբ արդեն հղի էր, նրանց վիճակվեց հեռու ճանապարհ գնալ բնակչության մարդահամարի համար։ Քանի որ նրանք Դավիթի ցեղից էին, գնացին իրենց քաղաք Բեթխեհեմ, որը մի քանի օրվա ճանապարհ էր։ Երբ վերջապես Հովսեփն ու Մարիամը Բեթխեհեմ հասան, նրանց համար տեղ չգտնվեց հյուրանոցում, իսկ Մարիամի ծննդաբերելու ժամանակը մոտեցել էր։ Մարիամի ծննդաբերելու օրը եկավ, եւ նա ծնեց իր անդրանիկ որդուն, խանձարուրի մեջ փաթաթեց նրան ու դրեց մսուրի մեջ, որովհետև Իջևանում նրանց համար տեղ չկար։ Կարդում ենք Ավետարանում։ Այսինքն նրանք տեղավորվեցին անասունների փարախում, որը գտնվում էր քարայրի մեջ։ Անվանակոչություն։ Աստվածային մանուկի ծննդից 8 օր հետո, ըստ հրեաների սովորության, գալիս է անվանակոչության օրը, եւ օրենքի համաձայն մանուկին թլպատում են ու նրա անունը Հիսուս դնում։ Երբ Հիսուսը 6 շաբաթական դարձավ, նրան բերեցին Երուսաղեմի սքանչելի տաճար Աստծուն ներկայացնելու։ Եվ մի բարեպաշտ ծերունի Սիմեոն անունով, ներշնչված Սուրբ Հոգով, տաճար եկավ այդ պահին, գրկեց Հիսուսին ու ասաց. «Այժմ ով Տեր, արձակիր քո ծառային, որովհետև աչքերս տեսան քո փրկությունը, որ պատրաստեցիր բոլոր ազգերի առաջ»։ Հիսուսի մկրտությունը։ Այն ժամանակ Հորդանան գետում մկրտում էր Հովհաննես Մկրտիչը եւ զղջալու կոչ էր անում ժողովրդին։ Նա գիտեր, որ ինքը մկրտում է ջրով, բայց Հիսուսը պետք է մկրտվի Սուրբ Հոգով։ Եվ ահա Հիսուսը գալիս է Հովհաննեսի մոտ, որպեսզի մկրտվի նրա կողմից։ Իսկ Հովհաննեսը հասկանալով, որ Հիսուսը կարիք չունի մկրտության, ուզեց հրաժարվել։ Բայց Հիսուսը նրան պատասխանեց. «Թույլ տուր հիմա, որովհետև այսպես վայել է, որ մենք կատարենք Աստծու ամեն արդարություն»։ Հիսուսի մկրտվելուց հետո երկինքը բացվում է, եւ Հովհաննեսը տեսնում է Աստծո Հոգին, որ իջնում էր Հիսուսի վրա որպես աղավնի։ Ապա երկնքից մի ձայն եկավ, որ ասում էր. «Դա է իմ սիրելի որդին, ով ստացավ իմ բարեհաճությունը»։ Հիսուսի աշակերտները։ Հիսուսը 30 տարեկան էր, երբ մկրտվեց ու թողեց իր հայրենի տունը Նազարեթ քաղաքում։ Այն ժամանակ էլ Հիսուսը սկսեց քարոզել ու ասել. «Ապաշխարեք, որովհետև մոտեցել է երկնքի արքայությունը»։ Հիսուսը 12 աշակերտ ընտրեց, որոնց կոչեց առաքյալներ։ Նրանք պետք է քարոզեին ավետարանը ու ղեկավարեին եկեղեցին։ Այս աշակերտների անուններն են. Սիմոն, որ կոչեց Պետրոս, նրա եղբայրը Անդրեաս, Զեբեդյան Հակոբոս ու Հովհաննես, Ֆիլիպպոս եւ Բարտողիմեոս, Մատթեոս ու Թովմաս, Հակոբոս Ալփյան, Թադևոս եւ Սիմեոն Կանանացի, Հուդա Իսկարիովտացի, ով իրեն հետագայում մատնեց։ Հիսուսը կանչեց նրանց եւ ուղարկեց քարոզելու, տալով իշխանություն հիվանդությունները բուժելու եւ չար ոգիներին բանելու։ Հիսուսի առաջին հրաշքը։ Պատահեց, որ Գալիլեայի Կանա քաղաքում Հիսուսին ու իր աշակերտներին հարսանիքի հրավիրեցին։ Խնջույքի ժամանակ, երբ գինին վերջանում է, Հիսուսի մայրը, ով նույնպես ներկա էր, հայտնեց նրան այդ մասին։ Հարսանյաց տանը մեծ կարասներ կային։ Հիսուսը դիմում է սպասավորներին, որ դրանք ջրով լցնեն։ Երբ արեցին իր ասածը, Հիսուսն ասաց նրանց.
Հիմա վերցրեք և տարեք սեղանապետին։ Երբ սեղանապետը խմեց գինի դարձած ջուրը, կանչեց փեսային ու ասաց. «Ամեն մարդ նախ ընտիր գինին է մատուցում, ու երբ մարդիկ հարբած են լինում, հասարակն է բերում, իսկ դու ընտիր գինին պահել ես մինչև հիմա»։ Այսպես Գալիլեայի Կանայում Հիսուսը սկիզբ դրեց հրաշքներին, ցույց տվեց իր փառքը և աշակերտները հավատացին նրան։ Անդամալույծի բուժումը։ Տարբեր քաղաքներից Հիսուսի մոտ էին գալիս բժշկվելու համար։ Մի անգամ էլ տանը, որտեղ Հիսուսը քարոզում էր, ինչ-որ մարդիկ անկողնու մեջ պառկած մի անդամալույծ բերեցին, որ բուժի։ Բայց քանի որ սենյակում խռնված մարդկանց պատճառով այդ մարդիկ չէին կարող Հիսուսին մոտենալ, տան-տանիքը քանդեցին ու անկողնով հանդերձ իրենց բարեկամին իջեցրին սենյակի մեջտեղ, Հիսուսի առաջ։ Նրանց հավատը տեսնելով, Հիսուսը հիվանդին ասաց. «Որդյակ, թող քո մեղքերը ներված լինեն քեզ, վեր կաց, առ անկողինդ և գնա քո տուն»։ Հիվանդը ելավ, վերցրեց անկողինն ու Աստծուն փառաբանելով տուն գնաց։ Լեռան քարոզը։ Հիսուսը տեսնելով, որ մարդկանց բազմությունը հետևում է իրեն, իր աշակերտների հետ լեռը բարձրացավ ու սկսեց քարոզել։ Հիսուսը սովորեցնում է սիրել միմյանց, համբերել ու ներել, լինել արդար ու հնազանդվել Աստծո կամքին։ Հիսուսը ուսուցանեց նաև երանության պատվիրանները, ցույց տալով փրկության ճանապարհը, որ տանում է մեզ Աստծո արքայություն։ Սերմնացանի առակը։ Շատ անգամ Հիսուսը խոսում էր առակներով ու խրատական խոսքերով։ Մի օր էլ պատմեց հետևյալ առակը Աստծո խոսքի մասին։ Երբ սերմնացանը սերմանում էր, սերմի մի մասն ընկավ ճանապարհի եզրին, և երկնքի թռչունները եկան ու կերան այն։ Մի ուրիշ մաս ընկավ անհող ապառաժի վրա, իսկույն բուսավ, և երբ արևը ծագեց, քանի որ արմատներ չուներ, չորացավ։ Մի ուրիշ մաս ընկավ փշերի մեջ, և փշերը բարձրացան ու խեղդեցին այն։ Մի ուրիշ մաս էլ ընկավ բարեբեր հողի վրա, և շատ պտուղ տվեց։ Հիսուսը հասկացնում էր իր աշակերտներին, որ սերմը Աստծո խոսքն է, իսկ սերմնացանը այն քարոզողը, հողը մեր սիրտն է։ Եթե մենք ընդունենք Աստծո խոսքը, ուրեմն կապրենք նրանով։ Իսկ թերահավատությունը, աշխարհիկ հոգսերը և գայթակղությունը խեղդում են մեր մեջ Աստծո խոսքը, և այն մնում է անպտուղ։ Անառակ որդու առակը։ Հիսուսը մի առակ էլ պատմում է գթասիրտ հոր ու նրա անառակ որդու մասին։ Երկու որդիներից կրտսերը, իր հորից խնդրելով իրեն հասնող բաժինը, հեռանում է տնից։ Նա, գնալով հեռու երկիր, վատնում է իր ունեցվածքն ու վերջում չքավոր դառնում։ Ապա խելքի գալով մտածում է, որ լավ է զղջալ ու իր հոր մոտ վերադառնալ։ Եվ որդին վերադարձավ տուն, ընկավ հոր դիմաց ու ասաց. «Հայր, մեղանչեցի երկնքի և քո առաջ, այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու»։ Հայրը գրկում է որդուն և ուրախությունից խնջույք են անում։ Վերադառնում է ավագ եղբայրը ու նեղանում է հորից, որ ընդունել է իր անառակ որդուն։ Սակայն հայրը նրան ասում է. «Որդյակ, դու միշտ ինձ հետ ես, և այն ամենը, ինչ իմն է, քոնն է, բայց պետք է ուրախանալ և ցնծալ, որովհետև քո այս եղբայրը մեռած էր և կենդանացավ, կորած էր և գտնվեց»։ Հայրոսի դստեր վերակենդանանումը։ Մի օր Հայրոսը, ով ժողովրդապետ էր, ընկավ Փրկչի ոտքերի մոտ։ Հայրոսն ասաց, որ իր 12-ամյա դուստրը ծանր հիվանդ է։ Նա աղաչում էր, որ Հիսուսը գա և օրհնի դստերը, հավատում էր, որ Հիսուսը նրան կբժշկի։ Մտնելով տուն, Հիսուսը նրանց ասաց, որ աղջիկը մահացած չէ, այլ քնած է։ Մարդիկ ծիծաղում էին նրա վրա, քանի որ համոզված էին, որ աղջիկը մահացած է։
Հիսուսը Հայրոսի ու նրա կնոջ հետ մտավ աղջկա սենյակ։ Հիսուսը բռնեց աղջկա ձեռքը ու նրան ասաց, որ վեր կենա։ Աղջիկը բարձրացավ ու քայլեց։ Նրա ծնողները զարմացած էին, տեսնելով լրիվ առողջ իրենց աղջկան։ Հիսուսը քայլում է ջրի վրայով։ Հիսուսը բարձրացավ Սար աղոթելու, իսկ նրա աշակերտները նավակ նստեցին, որ անցնեին Գալիլեայի ծովը։ Երբ գիշերը եկավ, սկսեց քամի փչել, եւ ալիքները բարձրացան ու սկսեց փոթորկվել։ Ավելի ուշ այդ գիշեր Հիսուսը եկավ, որ միանար իր աշակերտներին։ Նա քայլում էր ջրի վրայով դեպի նավակը։ Երբ աշակերտները տեսան, թե ինչպես է նա քայլում ջրի վրայով, շատ վախեցան։ Նրանք կարծեցին, թե ուրվական են տեսնում։ Հիսուսն ասաց նրանց. «Քաջալերվեք, ես եմ, մի վախեցեք»։ Ապա Հիսուսը նավակ բարձրացավ նրանց մոտ եւ հողմը դադարեց։ 5000-ի կերակրումը։ Բազմությունը հետևում էր Հիսուսին։ Նա գթաց նրանց եւ բժշկեց հիվանդներին։ Եվ երբ երեկոն մոտեցավ, աշակերտները խնդրեցին Հիսուսին արձակել ժողովրդին, որ շրջակա գյուղերից ուտելիք գնեն։ Իսկ Հիսուսն աշակերտներին ասաց կերակրել մարդկանց։ Սակայն նրանք գտան միայն 5 հաց ու 2 ձուկ։ Այդ ժամանակ Հիսուսը խնդրեց մարդկանց նստել, հետո օրհնեց հացը եւ ձուկը եւ բաժանեց մասերի ու տվեց աշակերտներին։ Իսկ նրանք էլ բաժանեցին ուտելիքը մարդկանց։ Բոլորն էլ կերան ու հագեցան, շուրջ 5000 մարդ, եւ 12 լիսակառ մնացած կտորտանքները հավաքեցին։ Հիսուսի պայծառակերպությունը։ Ավետարանը պատմում է, որ Հիսուսը Պետրոս, Հակոբոս եւ Հովհաննես առաքյալների հետ բարձրացավ Թաբոր լեռը աղոթելու։ Աղոթքի պահին Հիսուսը նրանց առաջ պայծառակերպվում է։ Նրա դեմքը փայլում է, ինչպես արեգակը։ Հիսուսի երկու կողմում հայտնվեցին Մովսեսն ու Եղիան։ Հետո ամպից եկավ մի ձայն, որն ազդարարում էր. «Դա է իմ սիրելի որդին, որին հավանեցի»։ Մարթա եւ Մարիամ քույրերը։ Երուսաղեմից ոչ հեռու Բեթանիա անունով մի գյուղ կար։ Այդ գյուղում Հիսուսն ուներ 3 բարեկամներ՝ Մարթա եւ Մարիամ քույրերն ու նրանց եղբայր Ղազարոսը։ Երեքն էլ շատ էին սիրում Հիսուսին ու հաճախ էին նրան իրենց տուն հրավիրում։ Մի օր, երբ Հիսուսը նրանց տանն էր, Մարիամը լսում էր Հիսուսին, իսկ Մարթան ճաշ էր պատրաստում։ Մարթային դուր չեկավ, որ Մարիամը իրեն չէր օգնում, սակայն Հիսուսը հավանություն տվեց Մարիամի լսելուն, քանի որ առաջին հերթին պետք է լսել Աստծո խոսքը ու հոգու մասին մտածել։ Հիսուսը բարի հովիվն է։ Աստծո որդի Հիսուս Քրիստոսն աշխարհ եկավ մարդկանց փրկելու համար։ Հիսուսն իր աշակերտներին ու ժողովրդին հաճախ էր կոչանում ապաշխարել, այսինքն զղջալ ու մեղքից հեռանալ։ Ինչպես հովիվն է պաշտպանում իր հոտը, այնպես էլ Հիսուսը, աշխարհի փրկիչը, հոգ է տանում նրանց մասին, ովքեր նրան ընդունում են իրենց սրտում եւ կյանքում, հետևում են նրա պատվիրաններին։ Դրա մասին Հիսուսը հաճախ խոսում էր առակներով, օրինակներով եւ կերպարներով։ Ես եմ բարի հովիվը, ասում է Հիսուսը։ Բարի հովիվն իր կյանքն է տալիս ոչխարների համար, իսկ վարձկանը, որ հովիվ չէ եւ ոչխարներն էլ իրենը չեն, երբ տեսնում է, որ գայլը գալիս է, թողնում է ոչխարներին ու փախչում։ Հիսուսը օրհնում է երեխաներին։ Մի օր Հիսուսի մոտ երեխաներ բերեցին, որպեսզի նրանց վրա իր ձեռքը դնի ու օրհնի։ Իսկ աշակերտները չէին թողնում, որ երեխաները իրեն մոտենան։ Սակայն Հիսուսը աշակերտներին ասաց. «Թույլ տվեք այդ մանուկներին ինձ մոտ գալ եւ մի արգելեք նրանց, որովհետեւ այդպիսիներինն է Աստծո արքայությունը։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, ով Աստծո արքայությունը չընդունի ինչպես մի մանուկ,
այնտեղ չի մտնի։ Հետո ձեռքը դրեց երեխաների վրա և օրհնեց նրանց։ Զաքեոս մաքսավորի փրկությունը։ Մի անգամ Հիսուսն իր աշակերտների հետ Երիքով քաղաքն էր մտնում։ Եվ ահա մի մարդ, Զաքեոս անունով, ով մաքսավոր էր ու հարուստ, ուզում էր տեսնել Հիսուսին, բայց բազմության պատճառով չէր կարողանում, որովհետև կարճահասակ էր։ Եվ նա առաջ վազելով բարձրացավ մի թզենու վրա, որ տեսնի Հիսուսին։ Եվ երբ Հիսուսը եկավ այդտեղ, վերև նայեց ու ասաց. «Զաքեոս, շուտ իջիր այդտեղից, որովհետև այսօր պետք է քո տանը գիշերեմ»։ Նա էլ շտապ իջավ և ուրախությամբ ընդունեց Հիսուսին։ Զաքեոսն էլ կանգնեց ու Տիրոջն ասաց. «Տեր, ահա իմ ունեցվածքի կեսն աղքատներին կտամ, ու եթե մեկին զրկել եմ, թառապատիկ կհատուցեմ»։ Հիսուսն ասաց մարդկանց. «Այսօր այս տան համար փրկություն եղավ, քանի որ սա ևս Աբրահամի որդին է, որովհետև մարդու որդին եկավ փնտրելու և փրկելու կորածին»։ Ղազարոսի հարությունը։ Հիսուսը գնաց Բեթանիա, իմանալով, որ Ղազարոսը արդեն քանի օր է, ինչ մահացել է։ Լսելով, որ Հիսուսն է գալիս, Ղազարոսի քույրերը, Մարթան ու Մարիամը, գնացին Հիսուսին դիմավորելու։ Մարթան տեսնելով նրան, ասաց. «Տեր, եթե դու այստեղ եղած լինեիր, իմ եղբայրը մեռած չէր լինի»։ Հիսուսը պատասխանեց. «Քո եղբայրը հարություն կառնի»։ Հիսուսը մոտեցավ այն քարայրին, որի մեջ թաղված էր Ղազարոսը, ու հրամայեց ետ տանել քարը։ Հետո բարձրաձայն կանչեց. «Ղազարոս, վեր կաց, դուրս արի»։ Ու դուրս եկավ Ղազարոսը, ձեռքերն ու ոտքերը պատանքով կապած։ Հիսուսն ասաց. «Քանդեցեք նրա կապերը, թող գնա»։ Այսպես Հիսուսը հարություն տվեց արդեն 4 օր մեռած Ղազարոսին։ Հիսուսի մուտքը Երուսաղեմ։ Ղազարոսին հարություն տալուց հետո Հիսուսը գնաց Երուսաղեմ։ Նա քաղաք մտավ ավանակի վրա նստած։ Շատ մարդիկ հավատում էին, որ Հիսուսը Աստծո որդին է և Իսրայելի փրկիչը։ Նրանք գետնին փռեցին արմավենու ճյուղեր և իրենց շորերը, որպեսզի Հիսուսը անցներ դրանց վրայով։ Ժողովուրդը Հովսաննա էր կոչում և օրհնում Հիսուսին, որպես թագավոր, ով գալիս էր Աստծո կողմից։ Սակայն ոչ բոլորն էին ուրախ Հիսուսի գալուն։ Որոշ կրոնական առաջնորդներ դժգոհ էին Հիսուսի քարոզներից ու հրաշքներից։ Նրանք մտադրվել էին սպանել Հիսուսին։ Խորհրդավոր ընթրիքը։ Այսպես է կոչվում Քրիստոսի վերջին ընթրիքը, որը եղավ Երուսաղեմում հրեաների Զատկի տոնի ժամանակ։ Այն խորհրդավոր է կոչվում, որովհետև այս ընթրիքի ժամանակ Հիսուսը հաստատեց Սուրբ Հաղորդության խորհուրդը։ Երբ ընթրում էին, Քրիստոսը վերցրեց հացը, օրհնեց և այն բաժանեց աշակերտներին, ասելով. «Առեք, կերեք, այս է իմ մարմինը»։ Այնուհետև վերցրեց գինով լի բաժակը, շնորհակալություն հայտնեց և տվեց նրանց, ասելով. «Խմեք դրանից ամենքդ, որովհետև դա է նոր ուխտի իմ արյունը, որ շատերի համար թափվում է մեղքերի թողության համար»։ Հիսուսի աղոթքը Ձիթենյաց լեռում։ Հիսուսն իր աշակերտների հետ գնաց Ձիթենյաց լեռ աղոթելու։ Երբ Հիսուսն աղոթում էր, աշակերտները քնած էին և 3 անգամ մոտեցավ նրանց խնդրելով, որ արթուն մնան ու աղոթեն, սակայն նրանք տխրությունից նորից էին քնում։ Վերջում մոտեցավ իր աշակերտներին ու ասաց. «Վեր կացեք, գնանք, ահա մոտեցավ ինձ մատնողը»։ Հանկարծ հայտնվեց Հուդան, 12 առաքյալներից մեկը, ով քահանայապետերին խոստացել էր Հիսուսին մատնել 30 կտոր արծաթադրամի համար։
ու դա նրանց ասել էր. «Ում որ համբուրեմ, նա է, բռնեցեք»։ Զինվորները զինված նիզակներով ու թրերով բռնեցին Հիսուս Քրիստոսին ու տարան քահանայապետի տուն։ Իսկ աշակերտները թողեցին իրեն ու փախան։ Պետրոսի ուրացումը։ Պետրոսը հեռվից հետևում էր աքսորված Հիսուսին։ Քահանայապետական սինոդը և հրեաների գերագույն դասը Երուսաղեմում Հիսուսին դատում էին սուտ վկաների օգնությամբ։ Վերջապես քահանայապետը հայտնում է, որ Հիսուսը մահապարտ է։ Այդ ժամանակ թքում են Հիսուսի երեսին, ծեծում ու ապտակում նրան։ Իսկ Պետրոսը դրսում նստած էր և կրակի մոտ տաքանում էր ծառաների հետ։ Մի աղախին մոտեցավ նրան ու հարցրեց. արդյոք նա Հիսուսի աշակերտներից չէ։ Սակայն նա ուրացավ բոլորի առաջ, ասելով. «Չգիտեմ, դու ինչ ես խոսում»։ Ու երբ նա դռնից դուրս եկավ, մի ուրիշ կին տեսավ նրան ու հայտնեց, որ Հիսուսի հետ էր։ Պետրոսը նորից երդվելով ուրացավ, թե չի ճանաչում նրան։ Քիչ անց այնտեղ գտնվողները մոտենալով Պետրոսին ասացին, որ Հիսուսի աշակերտներից է։ Այն ժամանակ նա երդվեց, որ չի ճանաչում Հիսուսին։ Եվ իսկույն աքաղաղը կանչեց։ Եվ Պետրոսը հիշեց Հիսուսի խոսքը, որ նա ասել էր, թե աքաղաղը չկանչած, դու ինձ 3 անգամ պիտի ուրանաս։ Ու դուրս ելնելով դառնապես լաց եղավ։ Խաչի ճանապարհ։ Հիսուսին շղթայակապ տարան, հանձնեցին Պիղատոս կուսակալին։ Կառավարիչը հարցրեց նրան. «Դու ես հրեաների թագավորը»։ Հիսուսն ասաց. «Դու ես ասում»։ Եվ երբ ամբաստանվեց քահանաների ու կրոնական ղեկավարների կողմից, ոչինչ չպատասխանեց։ Այդ ժամանակ Պիղատոսը նրան ասաց. «Չես լսում, թե նրանք որքան բաներ են վկայում քո դեմ»։ Հիսուսը նրան չպատասխանեց, նույնիսկ ոչ մի բառ, ինչը կառավարչին շատ զարմացրեց։ Պիղատոսը ուզեց արձակել Հիսուսին, սակայն ավագ քահանաները ստիպում էին նրան դատապարտել խաչի։ Այդ ժամանակ Հիսուսին ծեծել տալուց հետո իրեն փայտե խաչը տանել տվեցին, որի վրա պիտի մեխեին իրեն։ Հիսուսը վերցրեց ուսին ծանր խաչը ու բարձրացավ Գողգոթա, խաչելության վայրը։ Հիսուսի խաչելությունը։ Ուրբաթ առավոտյան Հիսուսին խաչեցին։ Խաչի վրա զարկեցին մի գրություն. «Սա է հրեաների արքան»։ Հիսուսի հետ խաչեցին նաև 2 ավազակ, մեկին ձախ, մյուսին աջ կողմում։ Օրենքի ուսուցիչները և ավագ քահանաները ծաղրում էին Հիսուսին, ասելով. «Իսրայելի թագավոր է, այս պահին թող այդ խաչից իջնի և նրան կհավատանք»։ Հիսուսի խաչի մոտ կանգնած էին նրա մայրն ու մորաքույրը, Մարիամ Մագդաղենացին ու Հովհաննես առաքյալը։ Հիսուսը խաչի վրայից բարձրաձայն աղաղակեց և ասաց. «Հայր, քո ձեռքն եմ ավանդում իմ հոգին»։ Երբ սա ասաց, հոգին ավանդեց։ Հիսուսի թաղումը։ Ուրբաթ երեկոյան Պիղատոս կուսակալի մոտ եկան Արիմաթացի Հովսեփը ու Հիսուսի գաղտնի աշակերտ Նիկոդեմոսը, որ թույլ տա Հիսուսի մարմինը խաչից իջեցնել ու թաղել։ Պիղատոսը թույլ տվեց, իսկ նրանք հրեական սովորության համաձայն Հիսուսի մարմինը խնկերի հետ կտորի մեջ փաթաթեցին։ Խաչելության վայրից ոչ հեռու մի պարտեզ կար։ Այդ պարտեզի մեջ մի նոր գերեզման կար, որի մեջ ոչ ոք թաղված չէր։ Հիսուսի մարմինը գերեզմանի մեջ դրեցին ու անցքը մի մեծ քարով փակեցին։ Զինվորներն էլ կնիկ զարկեցին քարին ու նստեցին հսկելու։ Քրիստոսը հարություն առավ։ Կիրակի օրը լուսաբացին Հիսուսի մայրը, Սողոմեն և Մարիամ Մագդաղենացին եկան այն այգին, որտեղ գերեզմանն էր,
որպեսզի Հիսուսի մարմինը խնկերով ու անուշահոտ յուղերով օծեն։ Գերեզման հասնելով նրանք զարմացան, տեսնելով գլորված գերեզմանի քարը ու երկու լուսավոր զգեստներով հրեշտակների։ Եվ երբ կանայք զարհուրեցին ու իրենց երեսները գետին խոնարհեցրին, հրեշտակներն ասացին. «Ողջին, ինչու եք մեռելների մեջ փնտրում, այստեղ չէ, այլ հարություն առավ»։ Կանայք շտապ գերեզմանից դուրս եկան ու անչափ երջանիկ վազեցին աշակերտներին հայտնելու Քրիստոսի հարությունը։ Հիսուսի երևումները։ Կիրակի երեկոյան, երբ աշակերտները հավաքվել էին մի տան մեջ, հանկարծ Հիսուսը եկավ, կանգնեց նրանց մեջտեղում ու նրանց ասաց. «Խաղաղություն ձեզ»։ Հետո նրանց ցույց տվեց իր խոցված ձեռքերն ու կողը։ Աշակերտներն ուրախացան Հիսուսին տեսնելով։ Հիսուսի համբարձումը։ Հարություն առնելուց հետո Քրիստոսը դեռ 40 օր երևաց աշակերտներին ու Աստծո արքայության մասին խոսեց։ Վերջում հավաքեց նրանց ու ասաց. «Գնացեք ամբողջ աշխարհով մեկ և բոլոր արարածներին քարոզեք ավետարանը։ Ով հավատա և մկրտվի, կփրկվի, իսկ ով չհավատա, կդատապարտվի։ Սովորեցրեք նրանց պահել այն ամենը, ինչ պատվիրեցի ձեզ»։ Աշակերտների հետ ունեցած զրույցից հետո Հիսուսն իրենց աչքերի առաջ երկինք համբարձվեց և ամպը նրան ծածկեց։ Հիսուսն առաջնորդում էր նրանց և նրանց քարոզչությունը հաստատում հրաշքներով։ Սուրբ Հոգու գալուստը։ Հիսուսի համբարձումից հետո առաքյալները Երուսաղեմ վերադարձան։ Հուդայի փոխարեն նրանք ընտրեցին նոր առաքյալ, որի անունը Մատաթիա էր։ Երբ բոլոր առաքյալները միասին էին, երկնքից մի ուժեղ ձայն լսվեց, և երևացին բոցե լեզուներ, որոնք իջնում էին առաքյալների վրա։ Դա Սուրբ Հոգին էր, որով լցվեցին Հիսուսի աշակերտները։ Առաքյալները զորացան ու Աստծո զորությամբ շարունակեցին իրենց առաքելությունը։